Այս հարցի կապակցությամբ ծագող իրավահարաբերությունները կարգավորվում են Հայաստանի Հանրապետության ընտանեկան օրենսգրքով, որի համաձայն երեխայի հայրությունը որոշվում է դատական կարգով։ Այսպես, ընտանեկան օրենսգրքի 36-րդ հոդվածի համաձայն ամուսնության մեջ չգտնվող ծնողների երեխա ծնվելու դեպքում, եթե բացակայում է ծնողների համատեղ դիմումը կամ երեխայի հոր դիմումը, ապա որոշակի անձից երեխայի սերված լինելու փաստը հայրությունը որոշվում է դատական կարգով։ Համապատասխանաբար ծնողներից մեկի կամ մոր երեխայի խնամակալի կամ անձի դիմումի հիման վրա, որի խնամքին է գտնվում երեխան, իսկ երեխայի չափահաս դառնալուց հետո վերջինիս ներկայացրած դիմումի հիման վրա։ Օրենքը չի սահմանում հայության ճանաչման գործով դիմումի ներկայացման վաղեմության ժամկետ։ Դիմումին կից կարող են ներկայացվել ապացույցներ, որոնք կարող են լինել ցանկացած բնույթի։ Դրանք կարող են լինել պատասխանողի հայության ճանաչումը հավաստող օրագրեր, նամակներ, պաշտոնական փաստաթղթեր։ Տվյալ դեպքում կարևոր է այն, որ կից ներկայացվող ապացույցները ստույգ հավաստանեն հանգամանքը, որ երեխան սերվել է որոշակի անձից։ Որպես կանոն, երեխայի որոշակի անձից ծնված լինելու փաստը հաստատվում է փորձաքննությունների միջոցով, օրինակ գենետիկական կամ արյան փորձաքննության միջոցով։ Կողմը դատարանում կարող է ներկայացնել այդպիսի փորձաքննություն անցկացնելու միջնորդություն, որի դեպքում վերջինս էլ կրելու է այդ փորձաքննության ծախսերը։ Նշենք նաև, որ ի տարբերություն արյան փորձաքննության, գենետիկական փորձաքննության տվյալները հայրության որոշման պարագայում առավել հավաստի են և միանշանակ։ Հարկ է հիշել, որ օրենքը որոշակի սահմանափակումներ է նախատեսում հայրության վիճակման համար։ Այսպես, հայրության վիճակման հայց կարող է ներկայացվել մինչև երեխայի չափահաս դառնալը։ Հայրությունը չի կարող վիճակվել, եթե երեխան մահացել է։